Պետական եկամուտների կոմիտեն վելոյական կարողությունների կատարելագործման շնորհիվ ավելի արդյունավետ է դարձրել չգրանցված աշխատողների ռիսկերի բացահայտումը։ Սակայն մինչևս կողական աշխատանքներ սկսելը հարկային մարմինը նախ համապարփակ ուսումնասիրություններ է կատարում, գնահատում ռիսկերը, ապա ծանուցում տնտեսվարողին։ Արդյունքում ստուգումները դառնում են առավել հասցեական։ Տեսչական ընթացիկ հսկողության փոխարեն էլեկտրոնային հսկողությունը իրականացում վերլուծական բաժիններում եւ մոնիտորինգի կենտրոնում ՀԴՄ-ով հաշվարկային փաստաթղթերով գործարքների, աշխատողների ձևակերպման, իրացման շրջանառության, այդ թվում վաճառված ապրանքների գների թերահայտարարագրման մասով։ Հարկային տեղեկատվության եւ ռիսկերի վերլուծության վարչությունը վերլուծական մեխանիզմներով առանձնացրել է այն տնտեսվարողների ցանկը, որոնք որպես անհատ ձեռնարկատեր, չունենալով գրանցված աշխատող, իրենք են ձեռնարկատիրական գործնեությամբ զբաղվում, միաժամանակ ամբողջական աշխատաժամանակով այլ գործատուի մոտ աշխատում եւ վարձատրվում։ Տվյալ պարագայում նշված ֆիզիկական անձը, որը հանդիսանում է գլխավոր գանձապահ այլ կազմակերպությունում, միաժամանակ չի կարող կազմակերպել սեփական բիզնեսը առանց գրանցված վարձու աշխատող ունենալու։ Վելույթությունների արդյունքով ռիսկային գնահատված անհատ ձեռնարկատերերը ծանուցվել են եւ նրանց առաջարկվել է խնդրի շուրջ ներկայացնել պարզաբանումներ կամ պարզապես գրանցել ստվերային աշխատակիցներին։ 2021 թվականի մարտ ամսվա ընթացքում նման ռիսկ պարունակող 770 անհատ ձեռնարկատերերի ուղարկվել են ծանուցումներ, որի արդյունքում արդեն 183 հարկ վճարողների մասով ապրիլ ամսվա սկզբի դրությամբ գրանցվել են շուրջ 200 աշխատող։ Այսպիսով ծանուցումներին արձագանքած տնտեսվարողները, չեզոքացնելով ներկայացված ռիսկերը, զերծ են մնացել լրացուցիչ հսկողական միջոցառումներից, խուսափել տուգանքներից, միաժամանակ վերականգնվել են աշխատողների իրավունքները։ Սակայն վերլուծությունների դիտակետում հայտնված 587 անհատ ձեռնարկատերեր դեռևս չեն փոխել իրենց վարքագիծը։ Աշխատակիցներին դեռևս չգրանցած հարկ վճարողների գործնեության նկատմամբ մշտադիտարկումը շարունակվում է, եւ վարքագիծը չփոխած հարկ վճարողների նկատմամբ կձեռնարկվեն ստուգողական միջոցառումներ գնահատված ռիսկերը հաստատելու կամ հերքելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեն հարկ վճարողներին հորդորում է ինքնուրույն շտկել ռիսկերը, գործել բացառապես օրենքի դաշտում, ամրագրելով օրինապահ հարկ վճարողի վարքագիծը։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին